Sir Arthur Conan Doyle-ի լեգենդար խոզարկու Sherlock Holmes-ի մասին պատմող բոլոր ստեղծագործություններն ամբողջական 7 հատորով առաջին անգամ են անգլերենից հայերեն թարգմանվել եւ ներկայացվում ընթերցողներին։ 2012 թվականին Sherlock Holmes-ը գրանցվել է Guinness-ի ռեկորդների գրքում որպես գրականության մեջ մարդկային այն կերպարը, որն ամենից շատ է ներկա կինոմատոգրաֆիայում եւ հեռուստատեսությունում։ Արժնագույն գործը ու 4-ի նշան ստեղծագործությունները նշանավոր խոզարկուի մասին պատմող առաջին երկու գործերն են։ Արժնագույն գործը վիպակում առաջին անգամ ցանոթանում ենք Sherlock Holmes-ի մեթոդին, ինչպես նաև տեղի ունենում նրա եւ իր հավատարիմ ընկերուճ ու կենսագրի բժիշկ Ջոն Ուոթսոնի հանդիպումը։ Սակայն Holmes-ի իրական հաջողության պատմությունը սկսվեց 4-ի նշանը վիպակի հրատարակումից հետո։ Sherlock Holmes-ի արգածները ժողովածուն բաղկացած է 12 ստեղծագործությունից։ Գիրքը համարվում է Holmes-ի մասին պատմվածքների առաջին հավաքածուն։ Պատմությունները ժամանակագրական հերթականությամբ չեն ներկայացված, եւ բացի Sherlock Holmes-ից եւ բժիշկ Ուոթսոնից, բոլոր հերոսները տարբեր են։ Holmes-ի ուշագրությունները Conan Doyle-ը նախատեսել էր, որ այն պետք է Holmes-ի մասին պատմվածքների վերջին ժողովածուն լինի։ Այդ իսկ պատճառով եզրափակող վերջին գործը ստեղծագործության մեջ տեղեկանում ենք, որ Holmes-ը մահանում է։ Սակայն պատմվածքներն իրենց շարունակություն են ունենում հաջորդ հատորներում։ Sherlock Holmes-ի վերադարձը գիրքը բաղկացած է 13 պատմվածքից եւ առաջին անգամ տպագրվել է 1905 թվականին։ Այն բանից հետո, երբ Holmes-ը մահացավ վերջին գործը պատմվածքում, սա առաջին ժողովածունն էր։ Բասկերվիլների շունը ստեղծագործություն առաջին անգամ լույս է տեսել 1902 թվականին։ Իրադարձությունները կատարվում են Դարթմուրում, Դևոնշիրի կոմսությունում։ Holmes-ին հանձնարարված է բացահայտել Սըր Չարլզի սպանությունը, հիմնված դիվային շան մասին անցյալի սարսափելի պատմությունների վրա։ Սարսափի հովիտը ներկայացնում է պրոֆեսոր Մորիարթիի չարիք գործելու հերթական փորձերից մեկը։ Հրաժեշտի խոնարհում է ժողովածուն ու գրկում է 8 պատմվածք։ Վերջին պատմվածքը գրում է ժողովածուի վերնագիրը եւ պատմում է Holmes-ի վերջին գործի մասին, սերտորեն կապված առաջին համաշխարհային պատերազմի հետ։ 12 պատմվածքից բաղկացած Holmes-ի արխիվը ժողովածուն վերջինն է հանրահայտ խոզարկուի արկածների մասին պատմող ժողովածուններից։ Այս պատմվածքներում ընթերցողը հնարավորություն է ստանում լրիվ այլ հոգեբանական տեսանկյունից բացահայտելու Holmes-ին, վերջինս բժիշկ Ուոթսոնի խոսքերով ոչ միայն հզոր ուղեղ, այլ նաև հզոր սիրտ ունի։